Հիվանդանոցը մի սուտի ստուգում ա, մանի մատի խաղը մի քիչ տեղից ընկել, ասում են գնա մի 100 մանետ մուտք արա, եթե այդ մարդը թոշակ ա ստանում, 35-40 մանետ, օրինակ, ասում ա հիվանդանոցի գինը գնա 600 մուծ է, վերքի կատ է անեն, չգիտեմ ինչ ստուգեն, վատ ա, մեր ժողովրդի աշխատածն ու հիվանդանոցի գները շատ վատ ա, ես դա կասեմ, մեղք է ժողովուրդը, շատ փող ունեցող են, թող 100 հազարով, 200 հազարով, 500 հազարով բուժե, էն աղքատ գեղացուն էլ որ նման աշխատանք չունի, ամիսը մի 30-40 մանետ աշխատում, թող նրան էլ ասեն, քու հիվանդանոցի մուծումը, օրինակ, մի 1000 դրամ ա, 2000 դրամ ա, ես դա եմ ուզում, մինը, ես իմ Դուբայներից տուն չի գալի, նրան էլ ասում 100 հազար գնա մուծ է, որ ստուգեք են խեղճ աղքատին էլ ասում ա, դու էլ գնա այդ նույն գումարը մուծ է, այ դրանում ա հարցը։